Բարևձեզ. Չափազանց մտահոգի չէ մեր այսօրվա ներքաղաքական իրականությունը, թե իշխանությունը և թե ընդդիմությունը, ասես միասին ձենձենի տված իրենց քաղաքական կեցվածքով մեզ և առաջնորդին իրենց մանդատներով օշտած ընտրողներին ճգնում են ապացուցել, որ իրենք ի վիճակի չեն կազմակերպել և առաջնորդել հասարակությանը Հայաստանը սողացող գահավիժումից փրկելու և ապրում են դրսից միջազգային ուժերի հայտնության սպասումով։ Քայլարեզների իշխանությունը այլևս հիասթափվելը Ռուսից և այսօր Թուրքիաներում ու Ամերիկաներում քաղաքական ամենափրկիչ կավբոյի փնտրտուքի մեջ է։ Կարծում եմ, որ գոնե գլխավոր փնտրողին պետք է որ հասու լինի այն պարզ ճշմարտությունը, երբ պետությունը դարձերը լուծելու համար դրսից փրկիչ է սկանչում, նա իր օրենքներն ու ավանդույթներն է հաստատում քո տան պատերին արսում։ Առավել ևս, որ քո գործնեությամբ ապացուցել ես, որ դու տգետ ես, տառապում ես իշխանատենչությամբ ու միջազգային հարթակներում քո պահվածքով հոգեկան խնդիրներ ունեցող քաղաքական խեղ կատակի տպավորություն ես թողնում։ Փրկիչ ման եկող գերագույն գլխավորը այսօր ճշտամուն բերել մտցրել է մեր պետության ննջարանը և հյուսիսին ու արևմուտքին սրտակեղեք բողոքում է, թե տեսեք ինչ անառակաբարող գործողություններով է զբաղվում ճշնամին մեր պետության ննջարանում։ Գիտեք, չեմ օգնում կրկին վերիշել Չարինցի երկիր Նաիրիում նկարագրված հայտնի պատկերը, ինչը ցավոք շատ խորհրդանշական է մեր ողջ պատմության համար։ Մազութի Ամոն Նաիրան ցնորք ուղեղում վերադառնում է տուն և իր դուստրը Սևաչյա գեղեցկուհի պրիմադոննային տեսնում է լաց լինելուց։ Բնականաբար փորձում եմ իմանալ աղջկա լաց լինելու պատճառը։ Պրիմադոնան մատն ուղղում է մոր ննջարանի կողմը։ Եվ երբ Մազութի Ամոն ննջարանի կողպած դռան բանալու անցքից դողդողալով ներս է նայում, տեսնում է, ինչպես Չարենցն է բավական պատկերավոր նկարագրում, դրսից ժամանած բարձրացակ սպա պարետի նստուկը, որին փաթաթվել էին Համո Համբարձումովիչի անզուգական կողակցի պղնձագույն սրունկները։ Անառարկելի ճշմարտություն է, որ եթե ինքը չես կարողանում ղեկավարել քո ընտանիքը, քո պետությունը, ապա մշտապես գտնվում են ուժեր ու պետություններ, ովքեր օգտվելով քո անկարողությունից, քո իմպոտենտությունից, քո ծախվածությունից ու դավաճան լինելու փաստից, իրենց խաղի կանոններն են պարտադրում քեզ։ Կարծում եմ, որ հենց նման դեպքերի համար է ասված, որ սուրբ տեղը երբեք դատարկ չի մնում։ Այո, պետք է լինել վստահելի և կանխատեսելի գործընկերներ դաշնակիցների համար, բայց ոչ երբեք սեփական քաղաքական չգոյությամբ և անկարողությամբ դառնալ դրսի ուժերի ստրուկն ու վասալը, ինչպիսին մեր պետությունը դարձել է վերջին տարիների ընթացքում։ Եվ որի գոյությունից անխնաօգտվում են մեր թշնամիները, ամեն վայրկյան նվաստացնելով մեզ ու գլխատելով մեր պետության արժանապատվությունը։ Նախորդ թողարկման անդրադարձել եմ գործող ընդդիմության քաղաքական կեցվածքին։ Այսօր էլ, նկատի ունենալով վերջին շաբաթվա ընթացքում ընդդիմադիր դաշտում միմյանց նկատմամբ ծրագրավորված և բաց հայտ արձակումները, ուզում եմ ուղղակի ավելացնել, որ պետության համար ճակտագրական այսօրերին նրանց գործողությունները տրագիկոմեդիայի ժանրի փայլուն սյուժեներ կարող են դառնալ։ Ֆեյսբուքյան էջերում, մամլոասուլիսներում, ուղիղ եթերներում և այլուր կոչումնային ընդդիմության ներկայացուցիչները շարունակում են անթաքույց միմյանց վրա ցեղ շպրտել կամ ժողովրդի լեզվով ասած իրար միս ուտել։ Արտաքուստ իհարկե ղեկավար ներկայացուցիչները բարի համբույր ժպտում ու զրուցում են միմյանց հետ, բայց սեղանի տակից ոչ թե ոտքով, այլ քացով իրար են արվածում։ Նպատակը շատ պրիմիտիվ է ու պարզ։ Նրանցից յուրաքանչյուրը փորձում է խուսափել այս վիժվածքին իշխանություն բերելու գործում իր ունեցած ներդրումից ու պատասխանատվությունից, մեղադրանքի սլակները փորձելով ուղղել դիմացինի ուղղությամբ։ Եվ այդ նպատակին հասնելու ճանապարհին պատրաստ են ամեն ինչի, նույնիսկ վարձու քարոզիչներ ներգրավելուն։ Հիշում եք, Խաթաբալայում 3 ռուբլյանոց լացողներ կային։ Դրանք այսօր էլ մեր քաղաքական դաշտում ունեն իրենց հետնորդները։ Հատուկ ուզում եմ մեկ անգամ ևս ընդգծել, որ այս ազգակործան պատուհասը չէր կարող զավթել իշխանությունը, եթե այսօր ընդդիմադիրի դաշտում գործող հիմնական ուժերը իրենց իշխանության տարիներին կուսակցական և անձնական շահերից ելնելով թույլ չտային կոպտագույն մի շարք սխալներ,
ինչը առավելագույնս կարողացավ շահարկել Նիկոլա հեղաշրջում իրականացնելու ճանապարհին։ Իսկ գործած սխալների կուլմինացիան էլ որևէ քննադատության չդիմացող հայոց պարլամենտի պարլամենտարիզմի պատմության ամենակործանարար ու խայտառակ պահն էր, երբ խորհրդարանի բոլոր ուժերը իրար հերթ չտալով եւ ձենձենի տված այս ազգակործան հրեշին առաջարկեցին եւ միասնաբար ընտրեցին երկրի վարչապետ։ Իրար միսուտելուց խորհուրդ կտան միշտ հիշել այս խայտառակ տրագիկոմեդիան։ Եվ դա տեղ ունեցավ 5 տարի առաջ, հենց այս օրը, մայիսի 8-ին։ Այդ գծորտոցին վերջնալու համար բազմաթիվ անգամներ առաջարկել եմ, որ այդ ուժերի ներկայացուցիչները տղամարդկություն եւ քաղաքական համարձակություն ունենան նստել դեմ դիմաց ու հրապարակային քննարկել ստեղծված իրավիճակը։ Իհարկե նաեւ ներողություն խնդրել գործած սխալների համար եւ փորձել գտնել իրական երկեր երկրում ստեղծված այս ծանրագույն վիճակից դուրս գալու համար։ Բայց դրա փոխարեն այն, ինչ կատարում է այսօր ընդդիմադիր դաշտում, ուղղակի նպաստում է քայլ արածների իշխանության ամրապնդմանը։ Եվ հասարակության մոտ երբեմն տպավորություն է ստեղծվում, որ ընդդիմության նման պաֆասքը ուղղակի իշխանությունների օրակարգի մաս է կազմում և ղեկավարվում ու ուղղորդվում է նրանց կողմից։ Ընդդիմության գործնեության այս խորապատկերի վրա ուզում եմ անդրադառնալ առաջիկայում սպասվող Երևանի ավագանու ընտրություններին։ Իր նշանակության, բայց կարևորագույն քաղաքական միջոցառումը ընդդիմության ոչ ճիշտ պահվածքի դեպքում կրկնում եմ, ընդդիմության ոչ ճիշտ պահվածքի դեպքում կարող է ել ավելի ամրապնդել եւ լեգիտիմության նոր ուժ հաղորդել քայլ արածների իշխանությանը։ Եթե ավելի ամփոփ բանաձևեմ, այդ ընտրությունները մի նոր փորձանք կարող են դառնալ մեր գլխին, մեր պետության գլխին, եթե գործող ընդդիմությունը շարունակի իրեն դրսևորել այնպես, ինչպես նախորդ ընտրությունների ժամանակ։ Այս առումով խոսուն օրինակ կարելի է դիտել նախորդ տարվա սեպտեմբերին Սիսիանի համայնքում տեղի ունեցած ընտրությունները, երբ օրվա իշխանության հետ համագործակցությունը բացառող ուժերը, ընդդիմադիր ուժերը, ավագանիում միասին ունենալով ձայների մեծամասնություն կարող էին ձևավորել տեղական կոալիցիոն իշխանություն, բայց անձնական ու կուսակցական ամբիցիաների պատճառով տեղի չունեցավ այնքան անհրաժեշտ այդ համագործակցությունը։ Եվ բնական էր, որ նախորդ ընտրություններին ընդդիմությանը ձայն տված սիսիանցիների մեծ մասը, հիասթափելով նրանց պահվածքից, չմասնակցեցին վերջերս նույն համայնքում տեղի ունեցած թիմ նոր ընտրություններին։ Ինչի արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության թիմը, ավակելով նախորդ ընտրություններից մոտ 2 անգամ ավելի քվե, միաձայն ստանձնեց համայնքի ղեկավարումը։ Ծիծաղելի է, եթե չասեմ ավելին, երբ այդ նույն ընդդիմության ներկայացուցիչները Սիսիանի ընտրողին մեղադրում են ոչ ճիշտ ընտրություն կատարելու մեջ։ Որպեսզի Երևանի ավագանու սպասվող ընտրություններում նույն տխուր պատկերը չունենանք, կարծում եմ ընտրություններին մասնակցող ընդդիմադիր ուժերը պետք է միասին ստորագրեն համատեղ ուշագիր հայտարարություն, որում հստակ պետք է արձանագրեն հետևյալ հիմնական դրույթները, թվարկում եմ, որ այդ ընտրություններում իրենց հիմնական հակառակորդը գործող իշխանության ներկայացուցիչն է, որ ավագանի ընտրվելու դեպքում որևէ ընդդիմադիր ուժ չի մասնակցելու գործող իշխանության հետ կոալիցիոն կառավարության ձևավորմանը, եւ որ շատ կարեւոր է, որ ընտրվելու դեպքում ընդդիմադիր յուրաքանչյուր ուժ մյուս ընդդիմադիր ուժերի հետ միասին կազմելու են կոալիցիոն քաղաքային իշխանություն եւ ըստ ստացած ձայների քանակի ու համամասնության միասին ձևավորելու են Երևանի քաղաքային իշխանությունը, քաղաքապետարանը։ Իհարկե, խոսքը չի վերաբերում այն ուժերին, որոնց կյանքի նպատակը եղել եւ մնում է Թուրքի շուն դառնալը, ինչին ցավոք նրանք ասել են, եւ այդ տեսակը այսօր ողտում է մեր ներքաղաքական լանդշաֆտում։ Իհարկե, լավագույն տարբերակը կլիներ այն, որ ընդդիմությունը ընտրություններին մասնակցել մեկ միասնական տեխնացիով, բայց այս պահին չունենք հասարակության կողմից ընդունված քաղաքական այդպիսի մի հեղինակություն, այդպիսի մի քաղաքական լիդեր։ Իսկ նարոր առաջադրվողներից, ով խոսում է միասնական տեխնացիոյի մասին, հոգու խորքում իրեն կամ իր տեխնացիոյին է տեսնում միասնական տեխնացիոյի դերում։ Հավատացեք, որ Երևանի ավագանու այս ընտրությունները բախտորոշ նշանակություն կարող են ունենալ ոչ միայն Երևանի, այլ ողջ Հայաստանի համար։
Այդ ընտրությունները պետք է դիտել որպես համապետական նշանակության կարևորագույն քաղաքական միջոցառում, որի դեպքում եթե ընդդիմությունը կարողանա իրեն ճիշտ դրսևորել, ապա նոր փուլ կարող է սկսել մեր ներքաղաքական կյանքում, որի դեպքում հնարավոր կլինի կասեցնել ամենօրյա ռեժիմով Հայաստանի գահավիժումը։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը մտնում է վճռական փուլ։ Նախորդ մի քանի ամիսներին դրան մանրամասն նախապատրաստվել են ոչ միայն հակամարտության երկու կողմերը, այլ նաև այս գործանարար սադրանք հրարող և իրենց ձեռքերը զոհված եղբայր սլավոն զինվորների այրան վրա տակածող մի շարք պետություններ։ Ռուսաստանի նախագահի նստավայրի վրա վերջերս անօդաչու թռչող սարքի կողմից հարձակումը ռուսական կողմը միանշանակ վերագրեց ուկրաինական հատուկ ծառայություններին։ Տարբեր քաղաքներում երկուստեք տեղի են ունենում ահաբեկչական գործողություններ։ Քայլ առ քայլ ասնանում է լայնածավալ և անկանխատեսելի զարգացումներով ու հետևանքներով լի բախումների հնարավորությունը։ Միջազգային փորձագետները չեն բացառում Ռուսաստանի կողմից միջուկային մարտավարական զենքի օգտագործումը, ինչը կարող է հակամարտությանը նոր բնույթ ու նոր կարգավիճակ տալ։ Ինչպես նշում են մասնագետները, Ուկրաինայի կողմից Ղրիմի նկատմամբ նախատեսվող օպերացիան, ինչի մասին բազմիցս ակնարկել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, ռուսական կողմը կարող է արձագանքել միջուկային մարտավարական զենքի կիրառումով։ Ուզում այստեղ նշել, որ դեռևս հստակ տրված չի այն սահմանումը, թե 21-րդ դարում որ դեպքում պատերազմներին կարելի է տալ համաշխարհային պատերազմ կարգավիճակը։ Մոլորակի տարբեր հատվածներում, արևելյան Եվրոպայում, մերձավոր արևելքում, մեր տարածաշրջանում և այլուր, վաղուց արդեն տեղի են ունենում ռազմական գործողություններ, ինչն այս տարածաշրջանները վերածել է արդեն եռացող կաթսայի։ Գուցե քաղաքակրթությունը վաղուց արդեն ապրում է սողացող համաշխարհային պատերազմի պայմաններում, ինչը դեռ չունի իր հստակ ձևակերպումը, գոնե առայժմ։ Ռուս-ուկրաինական պատերազմում կողմերից որևէ մեկի հաղթանակը շատ հարաբերական է լինելու կարծում եմ։ Հիմնականում շահելու են այդ պատերազմը սադրողներն ու այդ պատերազմի ակնայտ շահառուները։ Բայց որ Ռուսաստանը դիմելու է ամեն քայլի, որ այս պատերազմում պարտվող կողմ չդառնա, կարծում եմ դրանում չեն կասկածում նույնիսկ այս կոնֆլիկտը հրարող սցենարի հեղինակները։ Պետք է նշել նաև, որ արհեստական և ռուս-ուկրաինական կողմերից որևէ մեկին բոլոր առումներով հակացուցված այս պատերազմի ցանկացած ավարտ կարևոր նշանակություն կարող ունենալ արդեն ձևավորվող նոր աշխարհակարգի, այդ թվում նաև մեր տարածաշրջանի և մասնավորապես մեր պետության համար։ Անդրադառնալով այդ թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերություններում վերջին զարգացումներին, որն ընդնանում է բառացիորեն ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից մշակված և միասնական ծրագրի շրջանակներում, պետք է արձանագրել, որ հայկական դիվանագիտությանը այդ հանդիպները ոչինչ չտվեցին, եթե չասեմ ավելին։ Դրան հակառակ թուրք-ադրբեջանական այլանսը իրենց պրոֆեսիոնալ դիվանագիտության շնորհիվ միջազգային արտակներին այս անգամ էլ կարողացան փոխանցել, որ իրենք պատրաստ են խաղաղության պայմանագրի ստորագրմանը ու որպես արևաներ պատրաստ են խաղաղ համագոյակցության, բայց այ հայկական կողմը պատրաստ չի դրան։ Խաղաղության բանակցությունները ձախողող ինչ-որ նախապայմանները առաջ քաշում։ Այս դեպքում կարևոր չի, որ Թշնամին կեղծում է իրականությունը, կարևորը, որ Թշնամու դիվանագիտությունը միշտ կարողանում է նման շեշտադրումներով համոզիչ ներկայանալ միջազգային հարթակներում։ Եվ որպես արդյունք այսօր ունենք գրեթե գլխատված Արցախ և Թշնամու կողմից 150 կիլոմետր օկուպացված Հայաստան պետություն։ Խոսելով վերջին շրջանում այդ թուրքական հարաբերությունների մասին, ուզում եմ կարճ անդրադառնալ մի զավեշտալի դրվագի, որը տեղի ունեցավ Անկարայում։ Ազգային ժողովի նախագահ Անկարայում բացաբար գնահատելով Երևանում Նեմեսիս հուշակոթողի բացումը, փորձեց այդ արցում մեղադրել Երևանի քաղաքային իշխանության, կենտրոնական իշխանությունից մեղադրանքի ուղղությունը շեղելու նպատակով։ Եվ դա այն դեպքում, որ Երևանը փող քաղաքապետարանի վերածած Տիգրան Ավինյանը ներկայ էր հուշակոթողի բացմանը և ավելին, իրեն լիազորել էր քաղաքային իշխանությունների անունից ելույթ ունենալ։
եւ իր ու փող քաղաքապետարանի անունից շնորհավորել մշակութային բացումն է։ Կարծոյն նկատեցիք, որ ներկաները դավաճան վանկարկելով ընդհատեցին նրա խոսքը։ Պետք է փաստել, որ ազգային ժողովի նախագահի աթորեն հայտնված եւ իր իսկ թիմակցի կողմից ժամանակին ճշգրիտ բնութագրած այս հավերժ մարմնավաճառը պահը բաց չի թողնում ապացուցելու, որ ինքը նաեւ հավերժ քաղաքական սնամեջ դատարկություն է։ Թուրքական լրատվամիջոցներից մեկը, անդրադառնալով ազգային ժողովի նախագահի Նեմեսիսի Մշակութողի հարցով ցուցաբերած գավառական խորամանկությանը, սարկազմիկ հեգնանքով նշել էր, որ Հայաստանի ազգային ժողովի նախագահը բացահայտեց, որ մայրաքաղաք Երևանը կենտրոնական իշխանությունների հսկողությունից դուրս է գործում և Նեմեսիսի Մշակութողի կառուցման հարցում ինքնուրույն է որոշում կայացրել և իրագործել այն։ Համաձայնեք, որ շտամու սարկազմը այս դեպքում տեղին է։Ամիսներ շարունակ Շտամին բացարձակ շրջափակման մեջ է պահում Արցախը իր 120,000 քաղաքացիներով։ Թուրք-ադրբեջանական տանդեմը շարունակում է իրականացնել իր պատմական հայրենիքից հայերի էթնիկական զտման դարավոր ծրագիրը։ Միջազգային կառույցները ոչ առանց Հայաստանի իշխանությունների օգնության էթնոսի բնաճնշման քաղաքականությունը շարունակում են դիտարկել որպես հումանիտար աղետ։ Արցախը Հայաստանի եւ վերջ կարգախոսին փաթաթվելով իշխանությունը զավթած դահիճը խորհրդարանական իր մեծամասնության հետ միասին բացահայտ հայտարարում է, որ ինքան կարող է որևէ քայլ ձեռնարկել Արցախին օգնելու համար։ Այս խոստովանությամբ տեղավորվելով ժողովրդական հայտնի իմաստության քյաչալը ճարանի իր գլխին դեղկանի տարածքում։ Միջազգային կառույցներին անարդյունք դիմելը ընդամենը ասրակության մոտ գործանողի տպավորություն ստեղծելու նպատակ է հետապնդում։ Այսպես շարունակելու դեպքում Արցախը կարճ ժամանակ հետո ամբողջությամբ կհայաթափվի։ Այսև նման հարցերով զբաղվող միջազգային կառույցները իրենց անգործությամբ ցույց են տալիս, որ իրենք չեն ցանկանում կամ անկարող են որևէ քայլ իրականացնել Արցախին օգնելու համար։ Հագայի միջազգային դատարանի որոշման ճակտագիրը ասվածը հիմնավորող խոսուն օրինակ է եւ փաստ։ Արցախը Հայաստանի եւ վերջ, իսկ այժմ էլ արդեն Արցախը Ադրբեջանը եւ վերջ դավաճանի կտրուկ քաղաքական սեռափոխությունը չի շարժում գրագետ ու կառուցողական իր գործընկեր Ալիևի գութը։ Նա շարունակում է գլխատել Արցախը եւ զավթել ինքնիշխան Հայաստանի տարածքները։ Հարգելի քաղաքացի, հարգելի սփյուռք, հարգելի հայրենակիցներ, վերջապես երբ պետք է հավաքաբար գիտակցենք, հասկանանք, որ քանի դեռ մեր պետությունը ներկայացնում է հայտարար կապիտուլյացիա ստորագրած այս ազգակործանչարիքը, մեր հայրենիքը շարունակվելու է գահավիժել եւ վերածվել Նաիրյան ցնորքի։ Եվ եթե այսօր միասին չգիտակցենք, թե ինչ է կատարվում մեր պետության հետ, վաղը կարող է շատ ուշ լինել։ Ստեղծված իրավիճակի խուճապի մատնվել պետք չի, բայց կարծում եմ տագնապնչեցնելը անհրաժեշտ է։ Այսօր այսքանը, մի շնոր հանդիպում, բարին ձեզ։